ազգանունն էր Մերկուրիդի։ Տունը 1869 թվականին կառուցել է դերևս նրա պապը, վաճառական Ֆյոդոր Մերկուրովը։ Պահպանվել է Մերկուրիի ձեռքով գծած հայրական տան հատակագիծը, սեփական ինքնագրով։ Այս սենյակում եմ ես ծնվել։ Հավանաբար արդեն այն ժամանակ երիտասարդ Մերկուրովը կանխազգում էր, որ մի անգամ նա հայտնի մարդ է դառնալու։ Ամեն բան համապատասխանում է 19-րդ դարի Կովկասյան վաճառականների տներում ընդունված կարգին։ Ընդարձակ բակ, փայտաշեն, բաց պատշգամբ, դրվագազարդ ճաղաշար ու սյուներ, բացի միայն մեկ բանից՝ պատուաններին բացակայում էին վարակուրները։ Բայց միթե 19-րդ դարում պատուանները ընդունված չի եղել վարակուրել, թե վաճառական Դմիտրի Մերկուրովը դեմ է դրան, հազիվ թե, ուրեմն ինչու այս հրաշալի քարե տանը կան լուսամուտներ, ուր անարգել թափանցում էին արևի ճառագայթները և չկան վարակուրներ։ Ողջ խնդիրը վաճառական դինաստիայի սերունդներից մեկի Սերգեյ Մերկուրովի ընտրած զբաղմունքն էր։ Նա հրաժարվել էր վաճառականությունից ու գնացել էր իր ճանապարով։ Հենց այդ ճանապարհը նրան մոտեցրեց սովետական կուսակցական վերնախավին դեռ իր ստեղծման ակունքներում։ Ի դեպ, այս տոմից էր նաև ականավոր միստիկ փիլիսոփա Գիորգի Գուրջիևը։ Նախնական կրթություն Մերկուրովը ստանում է այստեղ, Ալեքսանդրոպոլում, ապա Նախիջևանում և Թիֆլիսում։ 1901-ին Մերկուրովը ընդունվում է Կիևի Պոլիտեխնիկական ինստիտուտ։ Այստեղ է, որ առաջին անգամ ծանոթանում է բոլշևիկների գաղափարներին ու համակրում նրանց։ Ուսանողական մի ակցիայի ժամանակ Մերկուրովը ոստիկանների կողմից ծեծի է ենթարկվում։ Ի հայտ են գալիս առողջական խնդիրներ։ Նա ստիպված է լինում դասերը բաց թողնել և նրան հեռացնում են ինստիտուտից։ Մեկ տարի անց Մերկուրովը ընդունվում է Ցյուրիխի համալսարանի փիլիսոփայության ֆակուլտետը։ Այստեղ է, որ սկսում է քանդակի դասեր ստանալ ականավոր ճարտարապետ Ադոլֆ Մեյերից։ Այստեղ է, որ առաջին անգամ հանդիպում ու ծանոթանում է Ուլյանով Լենինին, ներկա գտնվում հեղափոխականների հետ նրա հանդիպումներին ու նրա առաջին կրակոտ ճառերի վկան դառնում։ Մեկ տարուց 1903 թվականին ընդունվում է Մյունխենի Գեղարվեստի ակադեմիան։ Ամռանը Մերկուրովը հետիոտ ճամփորդություն է սկսում Իտալիայով, իսկ հոկտեմբերին Ազև ազգանունով էսերական մի լրտես տեղեկացնում է, որ հարկն է, որ Մյունխենում Մերկուրովի արհեստանոցը ռուս հեղափոխականների շտաբ է հանդիսանում, և դա ճշմարտությունն էր։ Մերկուրովը վերադառնում է հարազատ Ալեքսանդրոպոլ։ Սակայն հարկադրաբար հայրենիք վերադարձած տակավին երիտասարդ Մերկուրովը հոր հետ ունեցած մի վեճից հետո պետք է նորից հեռանար հայրական տնից, այլևս երբեք չվերադառնալու համար։ Նա բոլշևիկների գաղափարները ներկայացրել էր հորը և հայրը հարցրել էր. «Ստացվում է, որ ես իմ ունեցվածքը գողացել եմ»։ Սրան Մերկուրովը պատասխանել էր. «Ստացվում է այդպես»։ Հաջորդ օրը հայրը ծառայի միջոցով նրան է փոխանցում հագուստը, 40 ռուբլի փող և իր խոսքերը. «Ազնիվ մարդը չի կարող ապրել գողի տանը»։ Մերկուրովի ձեռքին էին պատկանում իր ժամանակի մեծերի գրեթե բոլոր քանդակները, քաղաքական ու ռազմական դեմքեր, գրողներ, կոմպոզիտորներ, արվեստագետներ, գիտնականներ, ամենապատասխանատու գործերը վստահում էին միայն նրան։ Մերկուրովը անգամ ուղիղ նամակագրություն ուներ Ստալինի հետ, երբ շատերը նրա նույնիսկ անունն էին վախենում արտաբերել, իսկ Մերկուրովը գրում էր, դեռ ավելին Ստալինը պատասխանում էր նրան։ Սակայն ինչպես էր նա հասել այդ վստահությանը, ինչ էր անում Մերկուրովը, որ չէր անում ուրիշ ոչ ոք, ինչպես էր պատահել, որ նրան շրջանցել էր ճակատագրեր խժռող մեքենան։ Մենք հնչեցրինք գլխավոր հարցը. ինչ էր կարողանում անել Մերկուրովը, որ չէր կարող ուրիշ ոչ ոք։ Ինչումն էր նրա գաղտնիքը։ Այս հարցի պատասխանը պետք է փնտրել պատմության խորքերում։ Փորձենք տեղափոխվել հին Հռոմ։ Պետական կառավարման մարմիններում պաշտոնավարողների համար հին Հռոմը հետաքրքիր օրենքներ ուներ։ Օրինակ, այստեղ ընդունված էր մոմե դիմակներ հանել այն մարդկանց մահից հետո, ովքեր զբաղեցրել էին այսպես կոչված մագիստրատուս կուրուլիս, կուրուլային պաշտոններ։ Եվ այսպես մեռնում էր կուրուլային պաշտոն զբաղեցրած անձը, ինչպես և հարկն էր, նախ հանում էին նրա մահադիմակը։ Հետաքրքիր մի փաստ, հին Հռոմում պալատականների ճոխ տների սրահներում
ցուցադրվում էին ոչ թե զանազան գեղեցիկ իրեր, այլ տվյալ տոհմի մահադիմակները, հատուկ դրա համար նախատեսված պահարաններում, ատրիումներում, բայց ինչի համար էր արվում այս ամենը, ինչ ֆունկցիա էր դրված նրանց վրա։ Ըստ հին Հռոմում ընդունված թաղման արարողակարգի, հուղարկավորության ժամանակ դիմակները կրում էին ողջ մարդիկ, կարևոր էր նաև հանդերձանքը, նրանք պետք է ակնեին այնպիսի ակուստ, որը համապատասխանում էր տվյալ անձանց դիրքին և պաշտոնին։ Փաստացի, դիմակակիրները խաղում էին վաղուց մերյալների աշխարհ տեղափոխված մարդկանց։ Այսպիսով, տվյալ տոհմի բոլոր անդամները ոչ թե մահացած ներկա էին գտնվում արարողությանը։ Պատմությունը հետաքրքիր մի փաստ է պահպանել ու հասցրել մեր ժամանակները։ Արգելված էր հանել այն պաշտոնյաների մահադիմակները, որոնք իրենց կյանքում թեկուզ մեկ անգամ հանցանք են կատարել։ Հանցանք կատարած այդպիսի մեկին, որի մահադիմակը արգելվել էր հանել, գիտենք բոլորս, հանրահայտ Բրուտոսը, հենց նա, որ դավադրաբար սպանեց Հուլիոս Կեսարին։ Հիշում եք, երբ կայսրը շրջվել էր և դավադիրների մեջ տեսնելով իր մտերիմ ընկերոջը, դաշույն է ձեռքին, կանչել, «Եվ դու, Բրուտոս»։ Ահա այդպես, հավերժ մահադիմակ չունենալու գնով, Բրուտոսը ազատել էր Հռոմը Հուլիոս Կեսարից։ Եվ ուրեմն, նվազագույնը իր մահից հետո նա երբեք այլևս ներկա չի գտնվել իր տոհմի որևէ անդամի հուղարկավորությանը։ Ետ մահադիմակները կապված էին առաջին հերթին նախնիների պաշտամունքի հետ, հին աշխարհում հարգում էին նրանց բերատավանները, համարվում էր, որ նախնիները տոհմը պահպանում են հազարավոր վտանգներից։ Վերադառնանք մեր կորովին, հիշում եք նրա տան վարոքույրները, ավելի ճիշտ նրանց բացակայությունը։ Ես պրակտիկ մարդ եմ, ես այդ միստիկ բաներին քիչ եմ հավատում, բայց կոնկրետ ինձ հետ պատահեց մի, այսպես ասած, միստիկ դեպք, երբ որ 2003 թվականին վերակազմում էինք էքսպոզիցիան թանգարանի վերանորոգումից հետո, որոշեց ամբողջ այդ երմաուտի մագներ հավաքել միտեղ և սկսել արդեն տարբեր որ ուր գնա և այլն։ Մոտ 70 երմաուտի մագ գետնի վրա տրված և կարելի ասել բոլորը ինձ էին նայում։ Եվ մի 20 րոպե անց ես զգացի ինչ-որ բան է կատարվում հետս, և մեկ-մեկ խորհուրդ ենք տալիս, որ երեխաներին, փոքրիկ երեխաներին պետք չէ բերել այս թանգարանը ցուցադրությանը ծանոթանալու համար։ 300-ից ավելի մահադիմակ ընդամենը 45 տարում, պարզ հաշվարկներով մեկ դիմակ յուրաքանչյուր 2 ամիսը 1, նկարիչներ, գրողներ, պետական ու ռազմական գործիչներ, գիտնականներ, բոլորի մահադիմակները կարևոր էին և բոլորի մահադիմակները կարող էր անել միայն նա, Սերգեյ Մերկուրովը։ 2 ամիսը 1 նա դեմ առ դեմ հանդիպում էր մահվանը, ավելի քան 300 մահադիմակ, որոնց մեջ հայկական միայն 2 անուն, Խրիմյան Հայրիկ և Հովանես Թումանյան։ 1907 թվականին Սուրբ Էջմիածնում իր մահկանացուն է կնքում ամենայն հայոց կաթողիկոս Խրիմյան Հայրիկը։ Մերկուրովին, որն այն ժամանակ Թիֆլիսում էր բնակում, հրավիրում են Էջմիածին կաթողիկոսի մահադիմակը անելու համար, և ահա նա Էջմիածնում է։ Վանականները հեռանում են իրենց ետևից կողպելով դուռը, սենյակում մնում են երկուսով, մեկը արդեն կնքած իր մահկանացուն և արդեն մեծանուն, մյուսը տակավին ողջ, տակավին անհայտ, բայց որը հետագայում նույնպես մեծանուն պիտի դառնար։ Վանքի պատերի սայքում Արարատի 2 գագաթներն են և գայլերի սրտաճմլիկ ոռնոցը։ Մոտենում եմ պատրիարքի մահճին, ետ եմ քաշում սավանը, իմ առջև թավ մուրուքով արծվակիտ մի ծերունի է, կարմիր մաշված արմունքներով շապիկով։ Այսպես պետք է շարունակեր հետագայում իր պատմությունը Մերկուրովը, բայց դա հետագայում, իսկ հիմա նա պետք է աներ ամենայն հայոց կաթողիկոսի ետ մահու դիմակը, այդ դիմակը իր կյանքում առաջինն էր։ Մերկուրովը 26 տարեկան էր։ 3 տարի անց իր կալվածքում մահանում է Լև Տոլստոյը։ Մերկուրովի կյանքում սկսվում է մահադիմակների շքերթը, մահն այլևս նրա կյանքի բաղկացուցիչը պետի դառնար, սակայն ոչ Մերկուրովը, ոչ էլ որևէ մեկը դրա մասին դեռևս չգիտեին։ 1912 թվականից Մերկուրովը մշտապես սկսում է բնակվել Մոսկվայում, նա արվեստանոց է վարձակալում Ցվետնոյ բուլվար 9 հասցեում, և երկար ժամանակ աշխատում է այդտեղ, Մոսկվայի հենց սրտում, մինչև որ 1920 թվականին նրան իր մոտ է հրավիրում Լենինը։ Տեսեք, թե ինչ արտասովոր երկխոսությունն է ծավալում Մերկուրովը նրա հետ։
ընկեր մեր կորով, Լունաչարսկին ինձ հայտնեց, որ դուք հրաժարվում եք ձեր օրաբաժնից։ Պատճառը՝ Վլադիմիր Իլիչ, ես չեմ կարող մենակ ուտել, երբ իմ կողքին սովից մեռնում են գործընկերներս։ Այդ դեպքում ինչ եք ուզում, որ ես անեմ ձեզ համար, և ինչու մինչև հիմա չեք եկել ինձ մոտ։ Վլադիմիր Իլիչ, երկու ամիս առաջ Տվերսկոյից դուրս եկա, և ահա նոր տեղ եմ հասել, հիմա ծանր ժամանակներ են, և լավ կլիներ, որ մենք իջնեինք ձեր ու պետության ուսերից, չէ որ դժվար բան չէ սեպական հացը սեպական աշխատանքով վաստակելը։ Դուք ասացիք, որ ձեր ընկերները սովամահ են եղել, ովքեր էին նրանք։ Նկարիչ Գուգունավան, քանդակագործ Լենսկին, քանդակագործ Կրախտը և ուրիշներ, ինչով կարող ենք մենք նրանց օգնել։